Ինչից է որոշել։ Այո, այո։ Ինձ խորհրդարան բերեց, իհարկե անկեղծ ասեմ, պատերազմը եւ պատերազմի հետևանքները, մեր երիտասարդների կորուստները եւ այլն։ Այդ կետից հետո ես որոշեցի։ Որ հանձնաժողովում եք օրինակ ներկայացված լինելու։ Ճիշտ ասած, այո, ունեմ։ Որ հանձնաժողով։ Դեռ պետք է քննարկեմ գործընկերներից հետ, ֆրակցիայի ղեկավարների, ղեկավարի հետ, նախընտրություն ունեմ տարածքային կառավարման եւ բնապահպանության հանձնաժողով։ Կարծես այդքան էլ այսպես ակտիվ խորհրդարանական չեք, ուզում եմ հիշեցնել նաև, որ Իշխան Սաղաթելյան առաջին փորձից արդեն ժողովի փոխոսնակ չընտրվեց ձեր բացակայության պատճառով, դուք ձեր գործողությունները խմբակցության հետ նաև քննարկել եք հաշվի առնելով, որ դա կարևոր էր ըստ էության։ Այո, սկսեմ ակտիվ խորհրդարանական լինել չլինելուց, ես կարծում եմ, որ պարտադիր չէ, որ բոլորը ինչ-որ հարցերում, օրինակ ազգային ժողովի դահլիճում ակտիվ լինեն հարցերով կամ ելույթներով, եթե ես ակտիվ խորհրդարանական չլինեի, այս հարցազրույցն էլ չէր լինի։ Մենք ամեն ինչ քննարկում ենք ֆրակցիայի ներսում, ես տեղյակ եմ պահել ֆրակցիայի ղեկավարին, ես երկրից դուրս եմ գնացել, դրանց պատճառների մասին եմ տեղյակ պահել։ Գիտեք ինչ, ակտիվությունն էլ մենք մեր ստրատեգիան ունենք եւ գիտենք ով որտեղ ինչ գործողությունների մեջ պետք է ակտիվ լինի։ Ես դրանում ոչ մի խնդիր չեմ տեսնում, իսկ երկրորդ ձեր տված հարցը, որ չընտրվեց Իշխան Սաղաթելյանը իմ բացակայության պատճառով, Իշխան Սաղաթելյանը այնուամենայնիվ ընտրվեց։ Չէ, առաջին եւ առաջի փորձից, եթե դուք նկատեցիք, եթե դուք հիշում եք, մեկ անվավեր ձայնի պատճառով չընտրվեց իշխանական խմբակցությունը, արդեն նկատել էր, որ ես չկամ, նրանք մասնակցեցին, իմ տեղն էլ մասնակցեցին, սակայն եղավ մեկ անվավեր քվե։ Եվ ես դա որակել եմ որպես կես ժամանոց փոքրիկ մանր մանիպուլյացիա, կես ժամ հետո արդեն երբ որ երկրորդ քվորումը սկսվեց, դուք հիշում եք, եղավ 5 անվավեր ձայն, դա արդեն սկսվեց, դարձավ ուրիշ խաղ, մեր ֆրակցիային եւ ընդդիմադիր մյուս ֆրակցիային առաջարկվեց չմասնակցել քվեարկությանը, որպիսի իշխող ֆրակցիան ընտրի Իշխան Սաղաթելյանին, դա իր մեջ իմ որակման պարունակում էր նորից ինչ-որ մանիպուլատիվ քայլ, բայց ես կարծում եմ իշխող խմբակցությունը մի քիչ թերագնահատել էր մեր ընդդիմադիրներից։ Եվ իշխանությունները բարբերաբար թիրախավորում են նախկիններին, ձեր հայրը ժամանակին նաև իշխանության մաս է կազմել, աղմկահարուց, այսպես անձանցից կերպարներից է եղել, նրա հետ կապված նաև քրեական գործ կար, որ ձեր անունն էլ է շոշափվել, նկատի ունեմ լճի հետ կապված սեփականաշնորհ առնելու։ Իմ անունը չի շոշափվել, ես այդ քրեական գործում չկամ։ Գրածել որդու եւ եղբոր կարծես։ Չէ, ես այդ քրեական գործով չեմ անցնում, այդ քրեական գործը դեր կա, դատարանում է, սպասենք արդյունքները, ես հայտարարություն տարածեցի այդ քրեական գործի վերաբերյալ, ինձ թվում է կսպասենք մի տարի, երկու տարի, վճիռը կլինի եւ բոլորին պարզ կլինի, իսկ աղմկահարույցի հետ կապված ինչի նկատի ունեք, եթե լրագրողների հետ։ Եվ լրագրողների հետ, եւ նաեւ իր գործողություններով հայտնի, ուրիշ ինչ հայտնի գործողություն, խնդրում եմ հիշեք։ Թաղապետ եղած ժամանակահատվածում նույն քրական գործը ձեզ օրինակ։ Ես որ ինչի հետ կապված, եթե լրագրողների հետ, միջադեպերի հետ կապված եք ասում, մեկնաբան եմ։ Ոչ միայն լրագրողների հետ կապված միջադեպերի, Էրեբունի համայնքի կոնկրետ որ, կոնկրետ որ դեպքով։ Դեպքով չեմ կապված, կոնկրետ տարածքների, կոնկրետ տարածքների, տեսեք, ինչու են մեղադրում, կոնկրետ տարածքների սեփականաշնորհման նաև հետ կապված, ապօրինի շինությունների հետ կապված։ Ապօրինի շինությունների հետ կապված ինչ, սեփականաշնորհման թե… Այո, սեփականաշնորհման։ Պատասխանեմ, գնանք։ Ուրեմն բոլոր գործերով ես ձեզ վստահեցնում եմ, ես երեք երևի հնչեղություն չի ստացել շատ գործեր, շատ գործերով մեղադրանքներ են առաջադրվել, որոշ մասը գտնվում է արդեն դատարանում, մի մասը քննական փուլում,
ես կարծում եմ, որ դուք առաջիկա մի տարվա, մի քանի տարվա ընթացքում պատասխանները դատարանից կամ քնչական մարմիններից կստանաք։ Իրավաբանները ապացույց չեն գտնում, ինչու են հապաղում, թե այսպես։ Չեմ ուզում մեկնաբանել քրեական, չեմ ուզում, չէ, կոնսենսուս չեն գտել, չեմ ուզում մեկնաբանեմ քրեական գործերի հետ կապված որևիցե բան, ես պետք է լինի դատական վճիռ, վճիռը կլինի, կխոսենք։ Լավ, շնորհակալ եմ։ Ուզում եմ անպայման անդրադառնամ լրագրողների հետ կապված հարց։ Ուրեմն բոլոր միջադեպերը, որ տեղի են ունեցել, օրինակ ես որպես իր տղա, ասես հասկանում եմ տարիքով, տարիք առած մարդու, բոլորս էլ ունենք մեր տներում, Երևանի կեսին, որ մոտիկանան լրագրողները մի քիչ, այսպես ասեմ, նյարդայնացնեն, կարողա տենց միջադեպեր լինեն այդ տարիքի մարդկանց։ Հիմա կասեք, բա ինչի էր այդ տարիքի մարդը եկել, հա, եկել ազգային ժողով, կարող է արդարացի է, կարող է այդ պատասեր ասածը լինի արդարացի, բայց մի բան ուզում եմ իմանալ, որ շատ կարճ ժամանակ հետո բոլոր լրագրողների հետ երկու դեպք է եղել, մի օր երկու օր հետո հարաբերությունները հարթվել են ու նորմալ հարաբերություններ ունեն հայրս։ Շատ լավ, չեք տեսնում։ Սահմանափակումներին ինչպես եք վերաբերվում։ Ես կարծում եմ, որ պետք է սահմանափակումներ չլներ, դուք պետքա ոնց որ առաջ ձեր մուտքը ազատ է եղել, անցուդարձ ազատ է եղել, նույն ձևի ազատ պետքա լինի։